Պարոն Շոթան փորձում է տղաների երաժշտական ընդունակությունները։ Նրանք Գևորգյան Հոգևոր Ճեմարանի այս տարվա դիմորդներն են։ Կարևորը ճիշտ լսելն ու ռիթմի զգացողություն ունենալն է, ասում է վաստակաշատ դասախոսը։ Մնացածը կսովորեն ուսումնառության ընթացքում։ Այս տարի ընդունելության քննությունները շուտ են սկսվել եւ անցկացվում են երկու փուլով։ Առաջին փուլն արդեն ավարտվում է, երկրորդը օգոստոսին է լինելու։ Տեսուչն ասում է, որ դիմումներ ընդունելը կշարունակվի մինչեւ օգոստոս, բայց արդեն նկատելի է, որ բավական շատ են դիմողները, հատկապես հարիճի հոգևոր ընծայարանի համար։ Այն երամիա է, ընծայարանն ավարտելուց հետո տղաները հեշտությամբ կհաղթահարեն Ճեմարան կամ Վազգենյան դպրանոց ընդունվելու շեմը։ Տիկին Փամբուկչյանն արդեն 4-րդ տարին է ընդունելության հանձնաժողովում է։ Ընդհանուր առմամբ այնքան էլ բարվոք չի վիճակը օտարալեզունների, հիմնականում խնդիրներ անումը, որ երեխաները այստեղ գալիս են շրջաններից մեծամասնությամբ եւ մենք բոլորս էլ բոլորս համար գաղտնիք չէ, որ Երևան Հայաստանում ամենից կենտրոնացված է Երևանում, այնպես որ շրջանների երեխաները ավելի շատ զրկված են օտարալեզու դասավանդողներից, միջավայրից եւ նաեւ որոշակի հանգամանքներ են նպաստում դրան։ Գևորգ Սրբազանն ասում է, որ օտարալեզուների իմացությունը կտրուկ փոխվում է ճեմարանական տարիներին։ Մայրաթորի պատվերով ամերիկյան համասարանի հետ անցկացվում է առաջադեմ ուսանողների 1-ամսյա ինտենսիվ դասընթաց խոսակցական անգլերենը զարգացնելու համար։ Մոտեցումը անհատական է ուսանողներին ու նրանք, ովքեր արդեն զգում են, որ ավելին են անում, քան ծրագրով նախատեսված է, պատրաստ են դրան, ունեն այդ կարողությունները եւ կամքը ունեն, նրանց համար արդեն ավելի խորացված են կազմակերպում։ Ու մեր արդյունքը մեծ է, ունենք պատկերացրեք, որ 5-րդ լսարանում ուսանող ունենք, որ անգլերենից դասագիրք է թարգմանում հայերենի, բավականին ծավալում, այս մեզ ոգևորում է։ Մինչ դիմորդները փորձում են ցույց տալ իրենց հնարավորությունները ճեմարան ընդունվելու համար, կողքի լսարանում քննություն են հանձնում ավարտական 6-րդ կուրսի ուսանողները։ Ճեմարանի դասախոսներն ու հրավիրված մասնագետները ստուգում են ուսանողների գիտելիքները հայ եկեղեցու մատենագրության վերաբերյալ։ Հանձնաժողովի նախագահը գոհ է արդյունքներից։ Այսօր պատասխանների մեջ կան եւ շատ լավ պատասխաններ եւ միջին մակարդակի, բայց այնպիսի ուսանող, որը որևէ հարցը չի պատասխանել կամ վատ է պատասխանել, չկա։ Այս տարի Ճեմարանն ավարտում է 39 ուսանող։ Ավարտական քննությունները լավ կամ գերազանց հանձնածները կընդունվեն մագիստրատուրա եւ 2 տարի կաշխատեն մագիստրոսական թեզերի վրա։ Այս տարի պաշտպանության է ներկայացվել մագիստրոսական 21 թեզ։ Թեմաները բազմազան են, հիմնականում հայ աստվածաբանության տարբեր ճյուղեր են ուսումնասիրվում, ժամանակակից կրոնական խնդիրներ, եկեղեցական մատենագրության հուշարձաններ եւ այլն։ Վերջի շրջանում կարողանում են նրանք օգտվել նաեւ օտարալեզու աղբյուրներից, մանավանդ անգլերենից։ Եվ բավականին բարձր որակի թեզեր են պաշտպանվում այստեղ, որոնց հանձնաժողովը նույնիսկ երաշխավորում է հրատարակության։ Սրբազանն ասում է, որ Ճեմարանը միշտ էլ ավելին է պահանջում ուսանողներից։ Սրանք այն տարիներն են, երբ ապագա հոգևորական նիրգործունեության համար գիտելիքների առավելագույն պաշար պետք է հավաքի։ Տեսչությունը դրա համար ջանքեր չի խնայում, տրամադրում է արդի գրականություն եւ տեխնոլոգիական միջոցներ, դասախոսությունների է հրավիրում տեղի եւ արտասահմանյան լավագույն գիտնականների, մնում է նախանձախնդիր եւ սրտացավ վերաբերմունք ունենան հենց ուսանողները։